Բարև սիրելի քույրեր, եղբայրներ։ Պոդքասթուն այսօրվա համար շատ ուրախ ենք, որ ձեզ մոտ ենք, ձեր մեջ ենք գտնվում։ Պոդքասթուն այսօր մենք երգ երգեցինք, ես ընտրեցի, շատ սիրուն երգա, այս կրկներ կուզում եմ ասեմ, փող ենք գորա հզոր մարտնչման համար, ելիր, արի զինվոր, ել մի զլանար։ Այստեր մեզ ասում, մենք իրա բանակն ենք, իրա զինվորներն ենք, և պիտի միշտ պարտրաստ լինենք, փող հնչեցնելու և պատերազմելու, ամեն։ Ամեն։ Փառք Տերո, իսկապես հիմա թե հոգևոր և թե աշխարհի տենց պատերազմական վիճակ ա մեզ մոտ, և տեսնենք Աստու խոսքը ինչ ա մեզ և ինչ ա ուզում մեզ փոխանցի։ Ուրեմն իմ խոսքս հիմնված ա երկրորդ թագավորած 11 և 12 գլուխները, որ երեք մասի են բաժանել, ամեն մի մասը կկարդամ, հետո կխոսենք ու կանցնենք հաջորդ փուլին։ Ուրեմն առաջինը լինում ա երկրորդ թագավորած 11-րդ գլուխ, 1-ից մինչև 5 համարներ կկարդամ։ Եվ եղավ հետևյալ տարին, որ թագավորները պատերազմի դուրս գալու ժամանակին Դավիթը Հովապին և նրա հետ իր ծառաներին և բոլոր Իսրայելին ուղարկեց, որոնք ամոնացիներին կոտորեցին և Ռաբան պաշարեցին, բայց Դավիթը մնացել էր Երուսաղեմ, և մեկ օր Իրիկվա դեմ Դավիթն իր անկողնիցը դուրս գալով պալատի տանիքի վրա ման էր գալիս, ու տանիքի վրայից մեկին տեսավ, որ լվացվում էր, և այն կինը շատ գեղեցիկ էր տեսքով, և Դավիթը մարդ ուղարկեց և հարցուփորձ արավ այն կնգա համար, և ասացին, ահա դա Բերսաբեն է, Էլիամի աղջիկը, կետացի Ուրիայի կինը։ Եվ Դավիթը պատգամավորներ ուղարկեց և առավ նրան, և նա եկավ նրա մոտ, և Դավիթը պարկեց նրա հետ, և նա նոր էր մաքրված իր անմաքրությունից, և նա հետ դարավ իր տունը, և կինը հղացավ, և մարդ ուղարկեց, և իմացրեց Դավիթին ասելով, ես հղի եմ։ Ուրեմն ես տեսնում ենք, որ Դավիթը այդ ամեն օծությունից, ամեն հաղթանակներից, պատերազմներից, որ այդ իր կյանքի ընթացքում էր անում, ի վերջո մնում օրը հասնում, որ իր բանակը, իր զորագլուխը ամեն իսրայելցին ուղարկում ա պատերազմի, բայց ինքը տանն ա մնում։ Տանն ա մնում, ուրեմն մտածեք, տունը մարդը, իր շրջապատը ամենը պատերազմի են, ինքը տունը մենակ ա մնաց է, մեկիչ ստեղ ա գնում, մեկիչ ընդեղ ա գնում, օրը անց ա կասնում, վերջապես զանդրանում ա, ինքը պատերազմի մարդ էր, ու վերջո, ի վերջո ասում ա բարձրանամ կտուր, տեսնեմ կտուրը ամենը տենց տանիքներով չի, որ տենց փուլելի չէ, կա տանիքներ, որ սենց հարթ ա, էլում ա վրեն կայլել բան, գնում ա այդ տանիքի վրա, սկսում ա մեկ ես մեն բակը նայել, մեկ էլ մեն բակը նայել, ու տենց տեսնում ա Ուրիայի կնոջն ու սիրահարվում ա, ուրան մեղքի մեջ ա գցում, այսինքն այս վիճակները իրա տեսնենք արմատը ինչ էր, որ ինքը մեղքի մեջ ընկավ, տեսնում ենք, որ այդ կնոջը կանչում ա իր մոտ և այդ կինը հղիանում ա, ուրեմն երբ որ ամենին ինքը պատերազմ ա ուղարկում, ինքը կտուր ինչ գործ ունի թագավորը, թագավորը պիտի պատերազմի դաշտում էլի չէ, առաջի արգսեն ա, որ թագավորը կտուրը ինչ գործ ունի, ինքը պատերազմող մարդ ամենին պատերազմ ա ուղարկե, ու ինքը գնացել ա տունը, ձանձրանում ա մեկ էստեղ, մեկ էնտեղ, վերջել մեղքի մեջ աննում։ Այս նույն վիճակն ա ինչ-որ մերը, սիրելիներս, երբ որ մենք մեր դիրքում չենք, որ պատերազմենք, երբ որ մենք չենք պատերազմում, ուրեմն ինչ ա ելում, ձանձրանում ենք, երբ որ նպատակ չունենք, մեր նպատակը ինչն ա, մեր նպատակը մենք Աստու զինվորներն ենք, պիտի աղոթենք, պիտի Աստու խոսքը տարածենք, պիտի Քրիստոսի անուշ բույրը տարածենք, աղ լինենք, համ լինենք, չէ, Աստու խոսքը մեզ հետ ասում, երբ որ մենք դադարում ենք այդ ամենը լինելուց, ինչ ա լինում, դատարկություն ա մեր մեջ առաջանում, և այդ դատարկությունը, այդ պարապությունը, այդ ձանձրույթը մեզի տանում ա դեպի մեղք, ինչպես որ Դավիթին տարավ, ոչ ոք ապահով չի այս բանից, սիրելիներս, եթե Դավիթը, որ Աստու օծյալն էր, նման իրավիճակում մեղքի մեջ ընկավ, որքան ավելի մենք, որ ավելի սովորական հասարակ հավատացյալներ ենք, ուրեմն պիտի մենք միշտ, որպես զինվոր պատրաստ լինենք,
պայքարելու, ինչպես երկն է ասում, մի զլանար, պայքարի։ Այս ամեն երկերը իսկապես մեզի արթնացնում է, մեզի ոգևորում է, մենք չենք դատարկս երկերը երգում, որպեսի երգած լինեն։ Այդ այդպես չի, նպատակ կա այս երկերի մեջ։ Դրա համար էլ, երբ որ հավաքվում ենք աղոթելու, անգամ երկերը պիտի իմանալով ընտրենք, իմանանք ինչի համար ենք հավաքվել, իմանանք ում ենք դիմում, իմանանք ինչի համար է։ Հիմա մենք զինվորյալ եկեղեցի ենք, այսինքն պայքարող եկեղեցի, մենք այսօր անելիք ունենք, թե մեր հոգևոր, մեր կյանքի համար, թե մեր ընտանիքի և թե մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, մենք չպիտի պատերազմից դադարենք, եթե ոչ, մեղքի ճանապարհը հարթանում է, ու մենք չիմանալով գնում ենք այդ ճանապարհի մեջ, սկսում ենք, ինչպես Դավիթը սկսավ կտուրը գնաց ու սկսավ ուրիշների տուները նայել ու հետո Բերսաբեին տեսավ, չէ, պատերազմի դաշտում լիներ նման բան չէր լինի, պալատի մեջ էլ լինել նման բան չէր լինի, սկսավ գլուխ խոթել ուրիշների կյանք, մենք էլ այդ ձևա լինում, երբ որ պատերազմից դադարում ենք, ընկնում ենք մեղքի մեջ, նայում ենք, տեսնենք այս քույրը ինչ հակավ, այն եղբայրը ինչ մեքենա քշեց, այն ինչ գործ ունի, այն ինչ եկամուտ ունի, ու տարբեր նման բաներ, որ սկի մեզ կապ չունի, մենք սկսում ենք նման բաներով հետաքրքրվել, որ մեզ ի վերջո դեպի մեղք և դեպի մահը տանում, բայց մի հատ տարբերություն կա, մեր տարբերությունը սովորական մարդկանց հետ, որ մենք շատ անգամ աշխատում ենք այդ մեր անկապ բաները, որ գլուխ ենք խոթում ուրիշների կյանքի մեջ, ասենց սիրուն մի հատ հոգևոր փաթեթավորում ենք, հասկանում ենք, այսինքն ասում ենք մենք հիմա իրա լավն ենք ուզում, կարող էր օրինակ այսինչ բանը չաներ կարիքավորի օգներ, այ հասկանում եք, այսինքն տենց քողարկված է լինում այդ մեր մեղքը, որ մենք մեզ համոզում ենք, որ չէ, մենք հոգևոր ենք, այդ որ ասում ենք աստու պարքի համար է, որ օրինակ այս փողը այսինչ բանի համար չստացեր, կարող էր կարիքավորի օգներ, չէ, բայց սիրելիներս, ով ինքն է իմանում, ասում ենք աստված սիրում է այն, որ սրտանց հոժար է ուրիշներին օգնում, մենք չենք, որ պիտի ուրիշների կյանքի համար որոշումներ կայացնենք, ամեն մարդ ինքը իր գիտելիք, իր անելիք ունի, չէ, Հիսուս անգամ առաքյալին ասավ, ես ուզում եմ Հովանեսը, եթե մնա ձեզ, քեզ ինչ, Պետրոսին ասաց, հիշում եք, ինչ է ուզում ասի, ասինքա ձեզ, քեզ կապ չունի Պետրոս, որ ես Հովանեսի հետ, այսօրվա լեզվով ասաց, հետ էր ասում իրականում, որ Պետրոս, քեզ կապ չունի ես Հովանեսի հետ, ինչ ծրագրեր ունեմ, այդպես սիրելիներս, մենք էլ երբ որ սկսում ենք չպատերազմել, ընկնում ենք մեղքի մեջ, սկսում ենք ամեն ինչի վրա մեր բաներ խոսել, որ մեր չիմացած բաներն ենք խոսում, ինչպես աստու խոսքն ասում, և այդ մեզ դեպի մեղք կատանում, մենք պիտի շատ զգույշ լինենք, որ մեղքից հեռու մնանք, մենք կանչված ենք, որ առաջնահերթը քրիստոնեությունը ներսից դեպի դուրս մաքրվել է, չէ, ինչպես շատ կրոններ դուրսից դեպի ներս է, մենք ասում ենք առաջ պիտի մենք մեր համար պատերազմենք, ամեն ինչ մեզանից է սկսում, մենք որ պիտի աղ լինենք, պիտի լույս լինենք, որ այդ մեր լույսը տարածի մեր շրջապատը, ոչ թե աշխատենք ուրիշներին բան սովորացնենք, մենք պիտի առաջ ինքներս մենք սովորենք, և այդ ինքնաբերաբար այդ մեր լույսը, մեր անուշ բույրը, Քրիստոսի բույրը կտարածվի մեր շրջապատը։ Տեսնում ենք, որ երբ որ մեղքի մեջ ենք ընկնում, աշխատում ենք ուրիշ մեղքով այդ մեղքը ծածկենք, և անընդհատ այդ մեղքը մեծանում է, այսինքն մեր փոքր մեղքը մենք գալիս ենք ուրիշ սուտ ասենք, օրինակ սուտ ենք ասում մեր բան, չէ, գալիս ենք մեր ուրիշ սուտ ասենք, որ այդ սուտը ծածկենք, հետո ստենց մեղքը ոնց որ մենք ձնագնդիկ ինչպես գլորվում է, քիչ-քիչ մեծանում է, մեր պստիկը ջյունը սարի գլխից որ գալիս է, մեր թեթև ճեղքի ձունը, բայց երբ որ գլորվում է, գալիս է մինչև ցածը սարին ասնի, մեծ ձնագնդիկ է լինում, որ ավերակներ է անում, հետո որ մենք պիտի միշտ զգույշ լինենք, անգամ փոքր մեղքերից, այդ փոքր մեղքերը մենք մտածում ենք, դե ոչինչ, բայց հենց դրանք կարող են մեր հոգևոր տունը խարխլեն, քանդեն, շատ, որովհետև ընդհանրապես հավատացյալները ավելի մեծ մեղքեր խիստ զգուշանում են, բայց Սատանան գալիս է տենց մանր մունր մեղքերով, ուզում է մեզի մեր տունը ծակոտիկներ բացի, որ այդ օձը Սատանան ներս մտնի, մենք պիտի ամեն բանի մեջ զգուշանանք, անգամ փոքր մեղքերից էլ պիտի հրաժարվենք ու զգուշանանք։
Դավիթը հաջորդ գլխում կարդում ենք, որ իր մեղքը թաքցնելու համար, որ նման բան էր արե Ուրիայի կնոջը, գալիս է ու գրում է, որ իրան ուղարկեք քաղաք, աշխատում է այդ մարդուն տուն բերի, որ այդ կինը հղացել է, ծածկի իր մեղքը, իբր թե իր տղամարդուց է երեխա սպասում, այդ մարդն էլ, բայց այնքան հավատարիմ է լինում, որ գալիս է, բայց իր տունը չի մտնում, ասում է, չէ, աստու բանակ, աստու տապանակը անապատում լինի, ես տուն գնամ, լվացվեմ, լողանամ, հանգստանամ, կավ լիցի։ Ուրեմն Դավիթը գալիս է հենց այդ մարդ նամակ է գրում, հենց այդ մարդը ձեռքն է տալիս, որ տանում է, ասում է զորագլխին, որ սրան մետեղ ուղարկեք, որ ամոնացիների ձեռքով սպանվի։ Այսինքն իր մեղքը, այդ իր փոքր մեղքը, պատերազմ չգնալը, իրան մղեց զանտրույթի, գնաց կտուրը, մեղքի մեջ ընկավ, այդ մեղքը իրան դեպի սպանություն տարավ, պատկերացրեք այդ չնչին բանից մարդը որտեղ կարող է հասնի, և ոչ մեկս ապահով գրված չենք, ասում են, որ կարծում է զորավորը պիտի ավելի զգուշանա, Սաղմոսում ասում են նրա սպանվածները զորավորներ են, մենք պիտի շատ զգուշ լինենք, սիրել լինենք, հենց այն ժամանակ, որ մենք կարծում ենք, որ բավականին տենց կայացած ենք ու հզոր ենք աստու մեջ, հենց այդ ժամանակ մենք վտանգի մեջ ենք, միշտ էդ հիշենք։ Այս առաջի մասն էր, ուրեմն աշխատում է Ուրիային սպանել է տալիս, նամակ է գրում Հովաբին և ասում է, որ Ուրիային դրեք սաստիկ պատերազմի դիմացը և դուք հետ քաշվեցեք նրա հետևից, որ նա զարկվի և մեռնի։ Տեսեք իրա խելքը արդեն սկսում է սատանայական բաներ մտածել, մտածում է ինչ անի, այդ մարդուն ուղարկում է մետեղ, որ թշնամիների ձեռով ինքը սպանվի, բայց արդյոք Ուրիայի սպանողը ով էր իրականում, ճիշտ է ամոնացիների ձեռքով զարկվեց, բայց իրականում Դավիթն էր, հետո որ մենք պիտի շատ մեղքի դիմաց զգայուն լինենք սիրելիներս։ Այս մեղքի բաժինն էր, հիմա անցնում ենք, ուրեմն Դավիթը կարծում է, որ այդ Ուրիային սպանելով ամեն ինչ սիրուն, տց քողարկեր է, իր մեղքը ծածկեր է ու վերջ, ուրեմն Բերսաբեին կանչում է, այդ սուքի օրերը, որ անցնում է, Բերսաբեին կանչում է իր տունը, իրան կնուչան է առնում, ու տենց միամիտ, որ մենք էլ կարծում ենք, որ եթե մեղք ենք գործում և մեկը չի իմանում, այդ արդեն անցած բան է, բայց չէ, սիրելիներս, Աստված ամեն բան տեսնում է, և ոչ մի բան Աստու աչքից թաքուն չէ։ Հիմա տեսնենք ոնց է պատահում Դավիթին, ուրեմն երկրորդ թագավորած 12 գլուխ, 1-ից մինչև 14-ը համարներ կընթերցեմ։ Եվ Տերը Նաթանին ուղարկեց Դավիթի մոտ, և նա եկավ նրա մոտ և ասեց նրան, երկու մարդ կար մի քաղաքում, մեկը հարուստ և մյուսը աղքատ։ Հարուստը խիստ շատ հոտեր ու արջարներ ուներ, իսկ աղքատը բնա ոչինչ չուներ, բացի մի էգ գառնուկից, որ ծախու էր առել և սնուցանում էր, նա մեծացավ նրա հետ և նրա որդկանց հետ մեկտեղ, նրա պատառիցն ուտում էր և նրա բաժակիցը խմում և նրա ծոցումը քնում էր, և նրա համար աղջկան պես էր, և այն հարուստ մարդին մի անցավոր եկավ, բայց նա խնայեց իր հոտերից ու արջարներից են առնելու, որ իր մոտ եկած ճանապարհորդի համար կերակուր պատրաստեր, և առավ այն աղքատ մարդի գառը և կերակուր պատրաստեց իր մոտ եկած մարդի համար, և Դավիթը շատ բարկացավ այն մարդի վրա և ասեց Նաթանին, կենդանի է Տերը, որ այդ բանը անողը այդ բանն անող մարդը մահի որդի է, և այն գարն պետք է չորեկպատիկ հատուցան է, որովհետև նա արել է այդ բանը և որովհետև գուտ չունեցավ, և Նաթանն ասաց Դավիթին, ահա այն մարդը դու ես, այսպես ասում Տերը Իսրայելի Աստվածը, ես քեզ թագավոր ոծեցի Իսրայելի վրա, և ես քեզ ազատեցի սավուղի ձեռքիցը, և քեզ տվի քո տերոշ տունը, և քո ծոցը դրի քո տերոշ կանայքը, և քեզ տվի Իսրայելի ու Հուդայի տունը, և եթե քիչ էր, այն ժամանակ այս էլ, այն էլ կավելացնեի, ինչու համար տերոշ խոսքն անարգեցիր նրա աչքին այդ չարությունը անելով, քետացի Ուրիային, որ սրով մերցրիր և նրա կինը քեզ համար կին առար, բայց նրան սպանեցիր ամոնի որդկանց սրովը, և ահա սուրը քո տանիցը չի հեռանալ մինչև հավիտյան,
փոխանակ որ անարգեցիր ինձ եւ քետացի Ուրիայի կինը արար որ քեզ համար կին լինի այսպես է ասում Տերը Ահա ես քեզ վրա չարիք եմ հարուցանելու քո տանիցը եւ առնելու եմ քո կանայքը քո աչքի առաջին եւ պիտի տամ քո ընկերներին եւ նա պիտի պարկե քո կանանց հետ այս արեգակի աչքի առաջին որովհետեւ դու ծածուկ արիր բայց ես այս բանը պիտի անեմ բոլոր իսրայելի առաջին եւ արեգակի առաջին եւ Դավիթն ասաց Նաթանին մեղանչել եմ տերոշտեմ Եվ Նաթանն ասաց Դավիթին. Տերն էլ ներեց քո մեղքը, չես մեռնիլ։ Միայն որովհետև տերոշ թշնամիներին այս բանով առիթ տվիր հայհոյություն անելու, ապա այն որդին էլ որ պիտի ծնվի քեզ համար պետք է մեռնե։ Այստեղ տեսնում ենք, որ Աստու աչքից թաքուն չի մնում Դավիթի մեղքը եւ իր մարգարեին ուղարկում է Դավիթի մոտ, որ ասում է. «Ինչու չարություն արիր, դու ամեն բան ունեիր, եթե չէ, ավել բան էիր ուզում, ինձանից խնդրեիր, ես քեզ կտայի, ինչու միա գառնուկը նրան մորթեցիր փոխարեն քո առատության մեջ»։ Եվ դրա համար էլ Դավիթը անմիջապես ապաշխարում է եւ Տերը իրան ընդունում է այդ ապաշխարությունը, բայց Աստու արդարությունն էլ է գործում։ Աստու արդարությունն ասում է, որ դու այդ երեխան, որ ծնվելու է, կմեռնի։ Սիրելիներս, մենք մեղք ենք գործում, ապաշխարում ենք, բայց այդ մեր մեղքը մեր շրջապատի վրա ազդեցություն է թողնում։ Եթե մենք օրինակ որպես աստու մարդ, որպես հավատացյալ սուտ ենք գործում, սուտ ենք խոսում, պատճառը լինում մեր կողքինը գայթախվի, չէ՞, ասում եմ, եթե ես հավատացյալը, բայց ուրիշը ոնց։ Հասկանում եք, այսինքն ամեն մեղք, որ մենք գործում ենք մեր շրջապատի վրա, իր ազդեցությունն ունի եւ Տերը այդ անպատիժ չի թողնի, թե ապաշխարենք եւ հրաժարվենք այդ մեղքից, այսինքն հետ դառնանք մեր այդ ճանապարհներից եւ Տերը ողորմություն անում, ինչպես որ Դավիթին արավ։ Ասաց որ ես քեզ ներում եմ, բայց այդ երեխան կմահանա։ Մենք էլ պիտի ամեն մեր գործերը քննենք։ Մենք ամեն օր պիտի մեր գործերը քննենք, սիրելիներս, եւ ոչ մի բան առանց աղոթքի, առանց ապաշխարության չթողնենք։ Երբ որ քննում ենք մեզ, Աստուծո Սուրբ Հոգին մեզ մեջ հայտնում է մեր սխալը, մեր մեղքը, երբ որ իր հետ ժամ ենք դնում աղոթելու, պիտի աղոթենք, խոսում ենք մեր աղոթքով, խոսում ենք Աստու հետ, բայց պիտի ժամ տանք, որ Տերն էլ խոսի մեզ հետ։ Աստու խոսքը կարդալով, անգամ բնությունից, արքա, անգամ մեր քույր եղբայրների բերանից Աստված տարբեր ձևերով խոսում է մեզ հետ։ Մենք պիտի լսենք Աստու ձայնը, եւ այդ լսելը աղմուկի մեջ չի լինում։ Ստե եթե շատ աղմուկ լինի իմ ձայնը, ձեզ համար ցենց հանգիստ լսելի չի լինի, չէ՞։ Հիմա ամենս լուր ենք, մի հոգի է խոսում, ամենս ուշադիր լսում ենք։ Մենք էլ մեր կյանքում պիտի հասնենք այդ լռությանը, այսինքն պիտի ավելի քիչ խոսենք, ավելի շատ լսենք Աստուծ, որ իմանանք մեր ճանապարհը Տեր լուսավորի։ Մենք ոնց որ եթե Աստուծ հետ չենք շփվում, եթե Աստված մեր կյանքի մեջ չի գործում, ոչ որ մութի մեջ մենք քայլենք, խավարի մեջ քայլենք, չէ՞, կարող է փոսն ընկնենք, կարող է տարբեր վտանգներ, մտածեք մութ սենյակում, հենց մեր տան մեջ մութ սեն, դուր լույսը չվառեն, կարող է լրիվ այդ ապրանքներին կպնենք, չէ՞, անգամ իմանալով իրանց տեղը, որքան ավելի մեր կյանքում։ Ուրեմն, երբ որ ժամ ենք տալիս աղոթելու, Աստված ինչ անում, մեր ճանապարհը լուսավորում է, ասում է՝ «Իմ ոտերիս տեղը ոտ դրեք»։ Ինքը ճանապարհը սարքե մեզ համար, մեզի տենց մենակ չի թողե։ Այդ մենք պիտի ամեն բան, մեր կյանքը, մեր ընթացքը, ամեն ինչ աղոթքով առաջնորդենք, աղոթքով մաքրենք, զարդարենք, մենք մեր խելքին չվստահենք, եւ այդ ժամանակ Աստված մեր մեջ գործում է, ու եթե անգամ մարդ ենք, սխալական ենք, մեղք էլ անում ենք, Տերը մեզի սովորեցնում է, Տերը համբերատար է։ Երեմիա 29:11-ն ասում է. «Ես գիտեմ իմ խորհուրդները ձեզ համար, չարություն չի, այլ բարություն է, Տեր ուզում է խաղաղություն է»։
իրա մտկերը մեզ համար, որ մեզ ինչ անի, մեզ սովորեցնի իրա հետ ոնց ապրենք, ես հոգևոր կյանքը ոնց ապրենք, որ տա մեզի ապագան և հույսը, ինքը չի ուզում մեր ապագան փչանա, չի ուզում մեր հույսը կորի, դրա համար էլ ասում եմ ինձի վստահեք, և ապաշխարեք, և դարձի արեք, և ես ձեզ կսովորացնեմ ձեր գնալու ճանապարհը, ինչպես Դավիթին սովորացրեց, Դավիթը չգնաց պատերազմի, արդյոք աստու պլանները, աստու գործերը խապանվեց, չէ, Ուրիան ու Իսրայելի բանակը գնացել էին, հաջողություն էլ ձեռքին բերել, իրանց քաղաքն էլ պաշարել էին, այսինքն ինչ, այսինքն աստված իր ծրագիրը մեզանով, թե առանց մեզի տեղ կհասցնի, կհաջողվի, բայց այդտեղ մենք մեր բաժինը կկործնենք, դրա համար էլ աստված ասում արթուն եղեք, արթուն եղեք և անդադար աղոթեք, որ մեղքի մեջ չընկնեք, և այդ աղոթքով և աստու խոսքը կարդալով և այն ինչ որ աստված մեր սրտի մեջ է դնում կատարելովը, որ մենք պատերազմում ենք, մենք հիմա պատերազմի մեջ ենք, որպես հոգևոր պատերազմ և ցավոք թե աշխարհի պատերազմը հետնա, և տեսեք ինչքան մեծ դեր ունենք մենք հիմա, շատ մեծ դեր ունի եկեղեցին հիմա այս օրերին, շատ մեծ դեր ունի, հիմա քիչ-քիչ կանդրադառնանք, ուրեմն Դավիթը ապաշխարում է և աստված իրան օրհնում է, էլի ասում է ոչի չես մեռնի, բայց այդ երեխան մահանում է, հիմա տեսնենք ինքը գալիս է Դավիթը, որ իմանում է այդ երեխեն հիվանդանում է, արդեն Նաթան իրան ասել էր, որ այդ երեխեն կմահանա, գալիս է քուրձը հագնում ու բան չի ուտում, բան չի խմում, սկսում է աղոթել, ծոմ պահել, աստուլ խնդրել, որ տերը ողորմի, այդ երեխեն ողջ մնա, ով մոտ այդում, որ արի հացք էր, բան չի գնում, ես արդեն այդ 11-րդ գլխում այդ պատմությունը կարող կարդակ, ուրեմն տենց անընդհատ ինքը իրան տենց քուրձ ու մոխրի մեջ ծոմ է պահում, մինչև այդ երեխեն մահանում է, մահանում է, այս իր սպասավորները ասում են ոնց էս լուրը տանք իրան, քանի երեխեն ողջ էր, էս սենց էր անում, հիմա ասենք մեր վատ բան չանի, ու Դավիթը տեսնում է այդ իր սպասավորները իրար հետ շփչում են, ասում է ինչա երեխան մահացել է, ասում են այո, ու երբ որ լսում է այո, վերակենում, լողանում է, շորը հանդերձավորվում է, աղոթում է, նստում է ուտել խմելու, այս իր սպասավորները զարմանում են, բա ոնց դու քան երեխեն ողջ էր, սուկ իր անում, հիմա երեխեն մահացել է, դու վեր ես կեցել, նորմալ ձեր քո կյանքին ես անցել, Դավիթն ասում է ես քանի որ երեխան ողջ էր, աղոտ աղաչանքի մանում աստուն, որ մի գուտը ողջ մնա, տերը բարեգութը, մի գուտը գտա ինձ և երեխեն ողջ մնա, բայց հիմա որ մահացելը էլ ինքը գնացերը տերոշ մոտ, ես էլ պիտի գնամ, ուրեմը պիտի վեր կենամ իմ գործին, ես ինչքան հետաքրքիր բան է ասում, բայց ասում է Դավիթը ինչ ասում, ասում է, ով գիտե, գուցե տերը գտա ինձ և երեխան կապրի, այսինքն ինքը անգամ այդ վիճակում այդ իր հույսը չի կորցնում, տերոշ ողորմության հույսը չի կորցնում, Սատանան անընդհատ գալիս է նեղ վիճակներում մեզի ասում է, չէ, չի լինի, չի ստացվի, տերը չի օգնի, բացասական բաներով մեզի գցում է անհուսության մեջ, բայց մենք երբ որ տերը չդիմենք, անգամ Դավիթը պատկերացրեք աստու ծառան մեղքի մեջ ընկավ, տերը էլ իրան չմերժեց, մենք էլ նույնպես սիրելին ես, մենք ոչ մի ժամանակ պիտի մեր հույսը չկորցնենք, մեր ապագայի հույսը չկորցնենք, և ամեն ժամանակ անգամ մեղքի մեջ, հիշեք են գողը խաչի վրա, որ վերջի րոպեին Հիսուսի հետ խաշվեք, հիշում եք, ինքը լավ բան անելու ժամանակ չուներ, արդեն խաչի վրա էր, բայց տեր ինչ արավ, ինքը առաջին մեկերից էր, որ դրախտ գնաց, այսինքն մենք պիտի միշտ հուսանք տերոջ ողորմությանը, միշտ հուսանք և երբեք մեր հույսը չկորցնենք, ու Դավիթն էլ այդպես է անում, այդ երեխեն իհարկե մահանում է, բայց Դավիթը մեզ համար լավ նմուշ է, որ ինքը մեղքի մեջ ընկավ, ապաշխարեց, բայց էլ իր հույսը չկորցրեց, թե կուզ այդ երեխեն մահացավ, բայց իրան աստված նորից մխիթարեց Սողոմոնին տալով,
չէ՞։ Իր ապագան չկործրեց, որովհետև Հիսուսը Դավիթի սերնդից էր, չէ՞։ Այդ շատ կարևոր է, այսինքն միշտ Սատանան նեղ ժամանակներ, պատերազմի ժամանակներ գալիս է ուզում մեր հույսը խլի, եւ այդ հույսը մեր ասում է հույս հավատսեր, այսինքն այդ սուներից է, որ մեզի կանգուն է պահում, մեր հավատքը, Աստուսերը, հույսը, դրանք մենք պիտի միշտ պին բռնենք եւ բաց չթողնենք։ Սատանան գալիս է միշտ ուզում է զարկի այդ մեր հիմքերին, բայց մենք միշտ պիտի ամուր բռնենք եւ միշտ հավատանք, որ Տերը մեզ համար բարին է ուզում, անգամ եթե մեր բան էլ աղոթում են, չի տալիս, հաստատ համոզված լինենք, որ այդ բարին չի, որ մեզ չի տվել։ Ամեն։ Ու այդպես հիմա այստեղ ես մեր բան եմ ուզում խոսեմ, որ մեր այսօրվա վիճակի համար շատ մոտիկ է։ Պատկերացրեք, Դավիթը այդ ամեն իր վայելքի ու հարստության մեջ գնաց Ուրիայի այդ կնոջը աչք դրավ, չէ՞, եւ հափշտակեց եւ մեղ գործեց։ Հիմա մտածեք մեր այսօրվա վիճակը, մեր թշնամիները միլիոնավոր քառակուսի կիլոմետր հողատարածք ունեն, միլիոնավոր մարդիկ ունեն, չէ՞, բնակչություն ունեն, բայց էլի աչք են տնգես մեր բուր, մեր հողի ու մեր ժողովրդի վրա, հետաքրքիր է, չէ՞։ Այստեղ Աստու պատգամն է սա, սիրելիներս, որպես եկեղեցի, որ մենք կանչենք Աստու արդարությունը մեր ազգի համար։ Այս իրա ճիշտ բառերն է, որ ես գրել եմ։ Մենք պիտի Աստու արդարությունը կանչենք մեր ազգի համար։ Եթե Աստված Ուրիայի համար իր սիրելի Դավիթին պատժեց իր այդ անարդարության համար, որքան ավելի մեր թշնամիներին կպատժի մեզ համար։ Ամեն։ Մենք պիտի միաբանվենք, մենք պիտի միաբանվենք եւ ամենից նույն աղոթքը բարձրացնենք Աստուն։ Աստված վերևից տեսնում է Հայաստանից, Արցախից, ձեռքերը բացարձում, Տեր արդարություն արա, Տեր ողորմություն արա, Տեր փրկություն արա, Տեր օգնություն արա, Տեր պաշտպանություն արա։ Մենք ամենից հիմա պիտի հավաքվենք Աստու բանակն ելենք, մենք Աստու զորավոր բանակն ենք։ Եզեկել 37-ը ինչ ասում, տեսնում է անապատում 4 ոսկորներ, ասում է մարդու որդի, ես ոսկորները մարդ կդառնան, ասում այ դու գիտես Տեր, եւ այդ ոսկորները ինչ են ելում, միս, ջիղ, մորթի են ստանում եւ կանգնում են Աստու բանակն է դառնում։ Մենք Աստու բանակն ենք, թեկուզ այսօր 4 ոսկորներ ենք, եթե այսօր ամեն բան կորցրած ենք մեղքի պատճառով, եթե ամեն բան մեզանից խլեր է Սատանան, բայց մենք Աստու մեջ մեր հույսը չպիտի կորցնենք, մենք Աստու ժողովուրդն ենք, մենք առաջի ազգն ենք, որ քրիստոնեությունը ընդունել ենք, եւ Տերը գնահատում է, Տերը մեզ սիրում է, Տերը ուզում է մեզ ողորմի, մենք էլ պիտի խնդրենք, մենք էլ պիտի կանչենք։ Դավիթին ասաց, դու ամեն ինչ քեզ տվել եմ, արդյոք չպիտի ինձանից ուզենայիր, որ Ուրիային աչք չդնեիր։ Էս էլ Տերը մեզ ասում է, կանչեք, խնդրեք, ես ձեզ կտամ, ես ձեզ կպաշտպանեմ, ձեզ օգնության կհասնեմ, չպիտի լռենք սիրելիներս, էս բարձ կարդանք, էս երկերը ինչի համար է, մենք Աստու բանակն ենք, պիտի մարտական պատրաստվենք, մարտական երգենք, մարտական աղոթենք, ամբողջ մեր ազգը, մեր երկիրը, մեր զինվորները, փոստ առ փոստ, զինվոր առ զինվոր, սանտիմետր առ սանտիմետր մեր երկիրը, մեր բանակը, մեր երիտասարդները բերենք Հիսուսի խաչի ու արյան պաշտպանության տակ։ Ամեն։ Եկեղեցին անելիք ունի, տեսեք մենք մարմին ենք, մեր մարմնի կյանքը արյունն է, որ հոսում է, ճիշտ է։ Մենք գնում ենք մեքենա վարելու դասի, ասում է այդ առաջին օգնության նշաններից, որ տեսնես այս վերջույթներին արյունը հասնում է թե չէ, պիտի սենց հուպ տանք, եթե շուտ վարդագույնը էլի, այսինքն արյունը է խաղում։ Մենք էլ որպես այդ մեր ազգի մարմնի մեջ այդ երակներն ենք, որ մենք օրհնություն, Աստու պաշտպանություն պիտի տարածենք մեր ազգի համար։ Արյունը ի՞նչ է, սպիտակ գնդիկներ եւ կարմիր գնդիկներ, ճիշտ է։ Կարմիր գնդիկները ուտելիք եւ թթվածին են հաղորդում լրիվ մարմնին, սպիտակ գնդիկները պաշտպաններն են, մեր մարմնի պաշտպանություն ունեն, տեսնում եք մետեղ վեր քայլում, հավաքվում է, տաքանում է, տնքում է, տենց կարմրում է, հեր, որտեղ այդ վերքի վրա սպիտակ գնդիկները արյանը հավաքվել են, որ չթողնեն է տարածվի մարմնի մեջ,
Ճիշտ է, մենք էլ նույն այդ սպիտակ գնդիկների դերն ունենք մեր ազգի մեջ։ Այսինքն, այս արյան դերն ունենք, այսինքն թե ինչպես կարիքավորներին ենք օգնում, մեր քույր եղբայրներին կամ ամենին, որ Տեր առաջնորդում օգնություն ենք տանում, մենք այդ սպիտակ, այդ պաշտպան գնդիկների դերն ունենք մեր ազգի համար, մեր աղոթներով, մեր դիմումներով Աստուն, մենք մեր դու Աստու դուռը տակելով։ Մեր անելիկն ի՞նչ է, մենք զինվորյալ եկեղեցի ենք, մենք իրավունք չունենք լռելու, իրավունք չունենք քնելու։ Ի՞նչ ասում, փողն կգոռա հզոր մարտնչման համար, ելի իրարի զինվոր, ել մի զլանար։ Ես ես երկը հատուկ ընտրեցի, ես Աստու պատգամն ա սիրելիներս, չպիտի զլանանք, պիտի զինվորի նման կանգնենք ամեն օր, ամեն օր, հիմա ես պատերազմի օրը։ Աստված ասում է, կանչեք իմ արդարությունը, իմ պաշտպանությունը, իմ օրհնությունը։ Մենք մեղքի մեջ ենք, ճիշտ է, ճիշտ որ պատկերացրեք, մեզ շատ ցեխոտ տեղ, որ երթանքը ցեխերը կպնում են մարդու ոտին, ինչ անես, ոտը ծանր է, չես կարողանում այդ ցեխից դուրս գաս, բայց եթե Աստված մեր ձեռքը բռնի, կարող ենք դուրս գանք, ամեն։ Մենք հիմա այդ վիճակի մեջ ենք, մենք ազգովի կարիք ունենք ապաշխարության։ Բայց դա մեր դեր մեծ է, մենք մեր շատ ժողովուրդը այդքանով դեր Աստուն ծանոթ չի, բայց մենք պիտի մեր ժողովրդի ձեռքը դնենք Աստու ձեռքի մեջ, ամեն։ Մենք այդ դերն ունենք, մենք պիտի աղոթենք, մենք պիտի կանգնենք մեր ժողովրդի և մարդկանց Աստու մեջ, մեր ժողովրդի ձեռքը դնենք Աստու ձեռքի մեջ, խաչը այսպես է, պիտի խաչվենք Աստու համար, պիտի նվիրվենք, պիտի զողողություն անենք, այսօր այն օրը չի, որ մենք լուր մնանք, պիտի աղոթենք մեր ժողովրդի համար սիրելիներս, և Աստու խոս կտանենք, Աստված ուզում է մեզ փրկի, բայց վայ մեզ, եթե չմարտնչենք, Դավիթի նման տունը մնանք, Աստված իր ծրագիրը կգործի, բայց մենք մեր օրհնությունը կկործնենք, ամեն օր, ամեն Աստու օր պիտի աղոթենք մեր երկրի, մեր բանակի համար։ Եվ ես իմացեք, որ Աստու պատգամն ա սիրելիներս, սրանք դատարկ խոսքեր չեն, դատարկ երգեր չեն, Աստու Սուրբ Հոգուց ներշնչված երգեր են, ամեն մարդ չի, որ կարողա նման բաներ գրի, Աստու Հոգուց են ներշնչված, ամեն։ Եվ ես երկրորդ մասն էր, և երրորդ մասը, որ Դավիթը Աստու ողորմության էր ուսացած, ուրեմն երկրորդ թագավորած 15-25, և Նաթանը գրաց իր տունը, և Տերը զարգեց Մանուկին ու Ուրիայի կինը ծնեց Դավիթի համար, և նա հիվանդացավ, և Դավիթն աղաչեց Աստու երեխայի համար, և Դավիթը ծոն պահեց ու գնաց։ Ուրեմն այս մասերը հենց այդ է, որ ձեզ համար պատմեցին, որ ծոն պահեց ու այդպես, և տեսնում ենք, որ ինքը իր հույսը չի կորցնում։ Այսօր մենք էլ մեր անելիքը, մեր պատգամը հենց այդ է, որ թեկուզ մենք մեղքի մեջ ենք, մեր ազգը մեղքի մեջ է, բայց մենք որպես Աստու ժողովուրդ, որպես Աստու մարմին պիտի այդ պաշտպանությունը մեր ազգինը ստանձնենք, սիրելիներս, պիտի մեր աղոթներով, մեր աղաչանքներով, այսօր ժամանակը չի, որ այդան կտուրը մանգանք տեսնենք ու մի տուն ինչ ա կատարվում, այսօր ժամանակը չի, որ մենք մեզանով մենակ զբաղվենք, այսօր ճակատագրական օրը, տեսնում եք, որ իսկականից թե հոգևոր, թե աշխարհիկ մեր դիմացը ինչ ձևի հորիզոնա բացված, ինչ գողյատներ կան, բայց Դավիթը վազեց ասումա դեպի գողյատը, չվախեցավ, ամեն Իսրայելը մնացելին շվարած ինչ անեն, բայց Աստու օծյալը վազեց դեպի գողյատը, և փոքրիկ քարերով զարգեց, այսօր մեր ժողովուրդն էլ նույն ձևի մեջ է, վախի, անհուսության, անորոշության մեջ է, բայց մենք Դավիթներ ենք, մենք Աստու անունով պիտի գնանք գողյատների դեմ, ամեն։ Այդ մեր դերն է, Աստված մեզ այդ է պահանջում, սիրելիներս, մենք ոչ պիտի վախենանք, ոչ պիտի բասասական խոսքեր ասենք, ոչ պիտի հուսահատվենք, մենք Աստու զինվորներն ենք, պիտի հույս, հավատ, սեր փոխանցենք մեր շրջապատին,
Մենք իրավունք չունենք նստենք իրար կողքի ու սահատ լինենք, ինչու՞ պիտի ու, միթե մենք անտեր ենք, միթե մենք անաստված ենք, աստու խոսք ասել է, ես ձեզ մենակ չեմ թողնի, մենք որբ չենք, ինչի համար ենք որբի համար վարվում, ինչի համար հզոր չենք, եթե աստված մեզ հետ է, ո՞վ է մեր դեմ, մենք այսօր պիտի պայքարենք, մենք այսօր պիտի կանգնենք մեր հողի համար, ինչպես որ մեր անցյալի, մեր հայրերն են արել. Ամեն։ Իրանք պայքարել են, որ այսօր մենք կանք։ Այսօր մենք ինչի համար կանք։ Լրիվ ինչքան ազգեր եկել են, գնացել են, որոշների անունները կա, որոշներից անգամ նշույլ չկա, անուն չկա։ Եթե այսօր Աստված դարերի խորքից մեզ բերել է եւ մեզ երկիր է տվել, այս մեր շնորհքից է, մեր գիտությունից է։ Չեմ կարծում, ոչ մեկս էլ դες բան չենք տեսնում մենք մեր ազգի մեջ։ Ուրեմն էս Աստու ողորմությունն է, Աստու տրագեդիան է մեզ համար, եւ այսօր մենք պիտի բաց աչքերով պատերազմենք սիրելիներս։ Պատերազմենք, ամուր պահենք մեր հողը, ամուր պահենք մեր հավատքը, ամուր պահենք մեր սահմանները եւ այն ինչ որ Աստված դնում է մեր սրտերի մեջ։ Մենք ամեն օր միաբան աղոթենք սիրելիներս, երկու-երեք հոգով աղոթենք եւ այս Տեր խոսքը լինի, որ Տեր ողորմություն արա, Տեր արդարություն արա, Տեր մեբուր հողը, մեբուր ժողովուրդը մեզ համար պահի, Տեր մեր զինվորների պահապաննելի, Տեր քո երկնային զորքդ կանգնացրու մեր սահմաններին եւ Տերը ողորմություն կանի, որովհետև ասում եմ, ես գիտեմ իմ խորհուրդները, որ խաղաղություն են եւ ոչ թե չարություն, որ ձեզ պարգևեմ ապական եւ հույսը, մենք կապրենք եւ չենք մեռնի եւ Տերոս գործերը կպատմենք, ամեն, Հիսուսի անունով ամեն, օրհնյալ լինի մեր Տերը։